Օրերս ոստիկանության Մեղրիի բաժնում ապօրինի թմրաշրջանառության վերաբերյալ օպերատիվ տվյալներ ստացվեցին, որոնք իրացվեցին ոստիկանության կազմակերպված հանցավորության դեմ պայքարի գլխավոր վարչության, թմրամիջոցների անօրինական շրջանառության դեմ պայքարի վարչության եւ Ռուսաստանի Դաշնության սահմանապահ զորքերի Մեղրիի զորամասի ծառայողների համատեղ ուժերով։ Մեղրիի սահմանային անցակետի չեզոք գոտում զննվեց Իրանի քաղաքացի 56-ամյա Ղասեմ Նադիմիի Հյունդայի Մագնիշի ավտոմեքենան, հայտնաբերվեց տարբեր գույների հոգեներգործուն 8 դեղա Հաբ։ Նույն սահմանային անցակետում իրավապահները զննեցին նաև 34-ամյա Էսմայիլ Ռահագոզարիի Peugeot Magnish-ի ավտոմեքենան։ Վարորդի կողքի նստատեղին հայտնաբերվեց հոգեներգործուն 10 դեղահաբ։ Նախնական տվյալներով դեղահաբերն ընկել էին նրա կնոջ գրպանից։ Զննության ենթարկվեց նաև դարձյալ Իրանի քաղաքացի 64-ամյա Հոսեին Սայեդիի Սկանյա Magnish-ի ավտոբուսը։ Իրավապահները վարորդի նստելատեղի մոտ հայտնաբերեցին հոգեներգործուն 1 դեղահաբ, ինչպես եւ պոլիէթիլենային փաթեթներ ապիոնանման զանգվածներով։ Մեքենաները տեղափոխվել են ոստիկանության Մեղրիի բաժնի պահպանվող հատուկ տարածք։ Հայտնաբերված դեղահաբերն ու ապիոնանման զանգվածներն արգրավել եւ ուղարկվել են փորձաքննության։ Դեպքերի արդի ոստիկանության Մեղրիի բաժնում նախապատրաստված նյութերն ուղարկվել են Պետական Եկամուտների Կոմիտեի քննչական վարչություն։ Հանգամանքները պարզվում են։